Ողջույն։ Դուք դիտում եք Vlog Նևսալիքի հերթական թողարկումը։ Այսօր ես ձեզ կտամ որոշակի կենսագրական նյութեր Գարիկ Պապոյանից։ Դե ինչ, եկեք սկսենք։ Անուն ազգանուն՝ Գարիկ Պապոյան։ Մտերիմների համար Գար։ Մասնագիտությունը հաղորդավար, դերասան և երաժիշտ։ Աշկերի գույնը մուկ շականակագույն, մազերի գույնը սև։ Ծննդյան օրը 1984 թվական սեպտեմբերի 20։ Տարիքը 34 տարեկան։ Ծննդավայրը Լեննական։ Կենդանակերպի նշանը կույս։ Ամուսնացած է։ 2001 թվականին ավարտել է Երևանի թիվ 196 միջնակարգ դպրոցը։ Հանդես է գալիս հիմնականում հումորային ժանրում։ Այսօրվա Գարիկ Պապոյանի կենսագրական նյութերը այսքանն էին։ Դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Եվ գրեք, թե որ հայ հայտնիի մասին կցանկանաք լսել։ Դե ինչ, հաջողություն բոլորին, կհանդիպենք շատ շուտով։